Արցախ TV-ն նոր նախագիծ է սկսում։ Մեծ տուն, մեծ սեր։ Այս նախագիծը պատմում է Արցախից բռնի տեղահանված ընտանիքներից ամենաուժեղների մասին, բազմազավակ ընտանիքների մասին։ Այդ ընտանիքներն էլ բազում վերքեր ու կորստի մեծ ցավ ունեն, բայց եւ ունեն հույս, հավատ ու մեծ սեր։ Այդ ընտանիքներում ամեն ինչ մի քիչ շատ է՝ խաղալիքները, անհանգստությունները, հոգսերը, բայց ամենակարևորը սերը։ Սարգսյանների ընտանիքում 10 երեխա է մեծանում։ Այս պատմությունը թվերի մասին չէ։ Սա մի պատմություն է, որտեղ յուրաքանչյուր ձայն իր տեղն ունի ու անսովոր աղմուկի մեջ ծնվում է ամենաջերմ ներդաշնակությունը։ Միասին բացահայտենք նրանց ապրելու բանաձևը, հակառակ անթիվ հոգսերին ու դժվարություններին։ 10 պատճառ ապրելու համար։ Սամվել, Մհեր, Աննա, Դավիթ, Արման, Մարիա, Ռենատա, Նվեր, Շուշան, Նինել։ Ես զարմանում եմ, օրինակ, երկու խոխան պատար երյուշ ձևի, ալի, դի մթնոլորտը պատար ծանր է, բայց շատ է լինում։ Միշտ ժամանակդ միշտ ֆենա, ոնց է խաղերը ապենալ, այդ քիզետի պատար երյուշ ձևի, ալի, տեռնում։ Միշտ կողքաստի ես ալանք, մի երկու ընտանիք էլ ալան մեզ ընկերում, իր կողքաստի ես եմ ասում, հետաքրիր է, ոնց են յոլայքին, ավելի սկզբից դի ալան, կողքան ես ալանք, ասում, «Ա, դի ժեր չի, նա պենչ է», հետո կամաց, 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 դի վեր խոխեք հեքինալավ շտացալան, տեսակ վեր չէ, իրականը մինի-մինին поддержка են անում, մինի-մինին քմակ են անում, ու քինալավ, քինալավ, գլուխ ընկավ էլ չէ, բայց դե մինա, դժվարությունը կա, հա, պարզավ է, քո աշխատած աշխատավարձն ու մեկ էլ պենը, ոնց էր, ծախսերը պատար պենա, մուգ ստարած քինում, վեր այդ ծախսերը փակ են, գլի ինչ է մի տեղում։ Ես պատկերացրել չեմ, որ այդքան փոխարակ կունենանք։ Ամուսնուս ցանկությունն արել, որ անետ, համամիտ, որ անց սրտավը ինի։ Դե կուչուրից հա մի քիչ դժեր, վեր уже մտածում են, որ արդեն հեշտ ա լինում, այդքան դժեր չի։ Դա խելի պինչ կա։ Ես վեր եմ ինչ որ դժնաշխուրին ու կարող է իրանք ողջ գլխեսին հավաքված, մինը մզայած դա մինը ունջուկած, մինը շերած, բայց իմ վեր չի вообще էլա։ Ես նենց հա արդեն իմ բենս ձևավորվա վեր любой ձևի, даже մարշրուտկում կարում տեսվերիմ կամ ինգ գիտեմ, ինչ որ մին շուխուրի մեջ կարում կենտրոնանամ, իմ գործս առաջ տանեմ։ Տանը քանի վեր շատ ենք, ես մծեա քմակ ենք անում տանը ոստան ավապենամ, ասե, պիհամ տամես ապանենք վրելական։ Իսա ռեմոնտն էլ ենք քմականում, մծեա լիտի, տղորցա պապուն ենք քմականում, մծեա աղջիկորցավ էլ մամուն։ Даже այն բլոկադային վախտը ուրախությունը այն արալ վեր մունք սաղավս կրենք նստենք մին սեղանի շուրջ ու հաց կիսենք։ Даже եթե հացը հետ ինել վեճ, մունք մզանավ շատ ուրախ ենք։ Այնքան լավ ալա, ամենը 10 խոխայ է զնու, թորնա տուալ, ամենը են զոհվածինս չորս խոխայան նվիրալ, էս մինը երկունան նվիրալ, մինն է մոծամորա, մեծամորանում 17 տարուց հետո մին տղայա բերալ, թող անե հատնասի, մեր ասացում, խետ քա խոխայից բիրում չէ։ Իրանք իրանց խոխան, ինձ դա ուլի լավ, իմ ցղս շտացրալն։ Իմ հետնորդնից շտացալն, всё։ Ինձ աղջիկ չորն, բայց տես քանի աղջիկ կա արդեն։ Մեծ ընտանիքին գաղափարը դա մեր մեծ պապի կողմից ստեղծված մեծ ընտանիքը, ժառանգությունը վեր է մնացալ ա, եւ միջև մենք սա, մենք արդեն Հայաստանը տարածքում են փռված, տարբեր ընտանիքների են կազմալ արդեն, ամենաշատը յուրան այդ դաստիարակությունն ալի, վեր մուքել ենք, даже ես օրինակ Բաքու գնալիս վախտը իլալ ժամանակն վեր իմ արպերը աթողա դե են կողքին, ու ես տավեր սաղ տեսալ եմ այդ իրա խոխոցը ոնց ա պահա, պեն իմ դայուցը պենլի ոնց ա պահա, ոնց ա դաստիարակ, այդքանը տեսնայից մը, ալի, կոչում մնալ, բայց այդ գաղափարը իլալ ա, տեսնայից մնալ այդքանը։ Ծնողի պատասխանատվությունը դրա համար էր ինքնասությունն ա տանը, ինքնասությունը պիտի միշտ զգոն լինի, քանի որ եթե հալա տղա խոխա կա ու աղջիկ խոխա կա, հալա նոր միջավայրում նենց պիտի լինի, որ համերաշխ ամեն ինչը կազմակերպվի, տան հարցերը, այդ ամեն ինչը, ինչ որ վերաբերում է ընտանեկան հարցերին, էլի։ Տղաների դաստիարակությունը ինձ ա վերաբերում, որովհետև, ու աղջիկեք էլ, եթե օրինակ ինչ որ միտեղ մայրական խոսքը կարող է ինչ որ միտեղ ազդի վեճ, մայրը արդեն ստիպված դիմում ա մեզ, մուկը արդեն հարցը լուծում, քանի որ մծ աղջիկ խոխեն անծանոթ միջավայրում պիտի որոշակի բաներ բացատրենք իրանց, վեր կարգը ստի ա։ Վեր իրանք լավ մարդերն են ու գիտան, իրանք ինչ որ տեղ են գնամ, իրանց պահելի ձևը գիտան, ոնց վեր տանն են, նիտիսումը չինին, միշտ ես եմ իրանց այդ տային բացատրում իրանց, տես վերելն էլ եմ ասում կարևոր ա, մեկ էլ կարգապահությունը հիմնականը, իրանց կարգապահ պահին, ամեն տեղ չի, ոնց վեր չարություն անելը ճիշտ։ Տանը հա կարին, էլի չափի մեջ, բայց դուսումը չէ։ Ոչ մի տեղ չստեն նաղդը ամեն ինչում, ամենամեծ արժեքը դա է, վեր չստեն լի, ու կրթությունը իրանց գոնե նենց մակարդակի հասցնին, վեր կարին հետագայումը իրանց կյանքում այդ շատ ալի պետք է, մանավանդ դժվար մուգ վեր տեսանք, այն դժվար կյանքը վեր 90-ական թվականներից հետո վեր ամենամեծ արժեքը դա կրթությունն ա, վեր հետագայում այդ կրթությունը քեզ տանում ա առաջ։ Վախտայնում էս արանք, օրինակ, նվերին միշտ բե թող գրեցալ չգարգենք տասի, առանց ոնց փող չլա ձեռքներս, դազղեկի հետ խոսալում, ասամ ստի ուրանք անմիջապես միջամտում են, ասում եմ մտածում էլ, ամեն ինչ լավ ա։ Շատ ակտիվ են ինում, վեց խոխային շկոլում ա, վեցն էլ տի դասատու չկա, վեր ուրանցանա բողոք։ Միշտ նվերը, օրինակ, շկոլը պրծալ ա, 9-րդ դասարանը, մինչև մեկ ուրան դասատուն շտեղ վեր ինձ տեսնում ա, անգամ նվերին տեսնում ա, ուրախանում ա, աշխարհ ուրան ա տառնում։ Ծնողներին հարգել էլ է ամենակարևորը հետա, ծնողներին հարգին, մծեին հարգին։ Ծնողներիս դաստիարակությունն ա, իրանց էլ իրանց մաման պապան են դաստիարակա։ Մուք էլ մր խոցն ենք դի դաստիարակա, որ բարեկամությունը լապենա։ Մեն մենենում աղբեր քավոզում ունի ուրնդ կռավ անին, օրինակ ենք բերում, ասում ենք, նվեր, սամո, տեսացեք, Վահրամ հո պարնա պապատ կռավ տան ուրնդ, ասում ա, ասում, պախե դուք կռավ եք անում, խելոք մնացեք, չի կարելի տա։ Մեծ ընտանիքում սերը շատ-շատ ա։ Ու տա ըրվոմ ա ոչ թե խոսքերա բառերով, այլ գործողություններով։ Օրինակ, վեր գործերով դիշում կամ քաղաք հետո տոնում կամ խոխը գլխես ընտեռնում կամ իրանք լուպո ձևին ատը շուլուղ են անում։ Ես այդքան թույլ եմ տամ, ոչ մի ձևի բացասական բան տեսնում չում տեղ։ Կամ просто так խաղավինգին, խաբսինգին ու կեն ինձ խնգարին տեսնելուց, բայց իրականում իրանք խնգարում չեն։ Ինս գործերից կապ չունի հոզմայինի, լուղջին սվրցան վերի ինչ հա, պախուդ կյամն ասու, էս ինչ պենեի, տո քյոմագին անում, տամն, մանա տղա խոխեքը։ Կապ չունի կուճիրա, մծա, հերթավ պենա։ Դաժե, օրինակ, աղջիկ խոխա էլ ալի, օրինակ, Հա, էլի стараться եմ ինում ինչ-որ մի տեղ պեն անեմ, պինիցրած եմ, եմ պեն գիտամ։ Փառք Աստծո, փառք Աստծո։ Հալա դեդոյին բաբոյին խոսքը կտրած չեն, հալա մե հետ ասած չեն, ասկեսոր ստիա, ա պատրոն ստիա։ Ասում ենք սվա, բայց շատ չենք լի հոպտամ։ Իրանք իրանց ընտանիքներ ա որ։ Մեր Ղարաբաղին աջա թմունք պես չենք թողում։ Իմ հայրական ընտանիքը, սիրալա յուր հովակված, դիեր մունք ավանդույթը տանը մունք մեր։ Իմ խոխեքս իմ ընտանիքից նման են, հունցու մունք են, ամեն կիրակի հետը սեյրանը առանց մըզ ոչ հաց կոտի ոչ են։ Մունք էլ առանց յուրած չք կարա, մի լապեն ինքը փեմ հովակում ենք մին տողոտում ենք։ Սա էլ մեր ավանդական հաճարկուր կոտո կարտոշկավ։ Վերը մըս որ ցրալա, իմ բաբոս, իմ մամաս, իտի էլ մի հենգե ես իմ խոցս եմ մտուցնում, իմ հարթներս էլ են գջում ստա, իրանք էլ ինձան են սուել։ 87 թվի նոյեմբերի 26-ին Բաքվ ենք փախալ։ Իրոք որ փախալ ենք ընդղանի, բարիս բուն իմաստով տերտակ եկանք։ Եկանք Հայաստան, Երևան ամզղար կալն Լենինական։ Հետո կազախագրանիցումը Լենինական մինտոն ընճարա, կազախագրանիցումը քեցանք է տնտարեն այդ պայմանրալ, որ իրանք մր վեշերը բերեն, մուք էլ մրը տա, ոնց մուք էլ իրանցը տանենք, փաստաթղթերով որ պիտի պեն անենք, ոնց փոխանակենք, երկրաշարժ ելել է, այդ շենքը փլվել է։ Դա նշան ալալ, որ ես տե չպիտի մնամ, պիտի գնամ Ղարաբաղ։ Նոյեմբերի 87 թվի նոյեմբերի 26-ին ես Բաքվա եմ դուրս եկալ, այդ օրը իմ պապուս թորքերը տարալ են Մանուչարովին հետ, Շուշվաց յուրման, մեջնակ աղբերս էլ Կույբիշևից բանական դուրս է եկալ, զորավ եկալ հսալ Ղարաբաղ։ Նրանից հետո ստղան տեղափոխվել ենք մուք։ 2 ամիս ստե մնացանք, տեղափոխվել Ղարաբաղ, Ստեփանակերտ գործինը մտա կաշոլ կոմբինատումը։ Բայց Շուշի վեր քեցալım, համ տանդար դիմ քեցալ, համ կուճուր աղբորս խոսքա, որ ասալա, վախում ես ինեմից Շուշին տեսնա ոչ երունելից։ Ասամ Կարլի խեիս ասում, ասա ես ուզում Շուշի ապրեմ։ Դրան հետ ես իմ ընտանիքս երեմ կալան տեղափոխվել Շուշի։ Տեղափոխվել եմ Շուշի, այնտեղ կացալ ենք, մինչև 20 թիվը։ Կուճուր տղաս Շուշի է ծնվել, իսկական շուշուեցի է։ Թոռները շատերը Շուշի են ծնվել, ինը խոխա, երեք կալա Շուշուա դուրս եկալ, հարսը բիրեմենի։ 7 խոխա Շուշիից են ուրանք, ու միշտ հիշերևան վեր ուրանք այնտեղ են ծնվել, այնտեղ են մտածած խաղերալ, այդի հիշողությունները ուրանց մեջ միշտ կա։ Ես ծնվել եմ Շուշիում, այնտեղ քեցալ եմ սադիկ, քեցալ եմ շկոլ, զորո դասարանից մինչև մնջ չի վեր դասարանն ալել։ Ես Շուշի դաժե հիշում մեր տոնը հունց ալել, սախ ղաթերը, բիները, տանը անցքերը, լի, շտղավ քյալես ընքիլա, քյալես ընքիլալ։ Ես կյանքում խառնվալ չում տիպեներին, բայց Շուշոյին անա բիրեմենի, գիտեմ չեմ խե, ասամ սերա, մաման ցավը տանի, պա որ էքս կռվունի, հունց ընքնան էս քախող էքը։ Կամուտը գդացյալը, մե որ սեպտեմբերի մն կռվան եկեն։ Ասամ պա որ էքս կռվունի, հունց ընքնական։ Ասամ մամա, հունց նրանք տայել տի։ Ասամ վсё, մատան։ Պատերազմից հետո ամուսինս ասա, վեր պիտի անպայման վերադառնանք Ղարաբաղ, չնայած Շուշին իրալ չի, բայց մունք մինա, ոնց որ քեցալ ենք Ասկերանի շրջան հարավ գյուղ այնտեղ, իսկ ես որ պապուն տոնն ալալ, էլի ժամանակավոր կացալ ենք այնտեղ, էլի մին երկու տարուց հետո էլի կռիվը սկսալ ա, Դա ընդհանրապես բացատրություն կարելի չի լինի, այդ զգացողությանը։ Մեր կողքից կրակոցներ, պառկում ես թափքոյնի շշկերից առաջ սպշկեք, կարամ չստիցել, իմինեմից նորմալ քոնլեցինից ինչա թա, ինչ որ մի վայնի կրուգայից դուրս եկա, վեր հաջորդ սեկունդին, եթե պապանում եմ իրակացած չիներին ու այդ գիտությունը իրանց իներ վեճ, բանակային ծառայողական, մենք հաջորդ սեկունդին գիտվել չէր մզնետ ինչ կիներ։ Այն մոմենտը ես կարամ չում հիշեմ, այն վերապրումնին, մր այն սարերը, այն քոլերը, ոնց են մր հտան լցնել սիլել, անձրևալել, թողպայլել, որոտնի ելը, երկու քշերը մունք տուսերում ննք լայքր փախոցալը, բայց ուտելիքս իմ խոխոցցելը կողմնակի խոցնել էլա, տուալը կերա։ Բլոկադան հաշի վրա տեսա չկլի, որովհետև մունք ամեն ինչ հրալանք։ Շինան դաժե քաղաքին ժողովրդին էլ կլալի, բարեկամներին պենին քմագնենց կլալ։ Բայց ամեն ինչա դուսկալից վախտը իմար միշտ պենա ասա ճանապարհ ա քինամ։ Իմ ախպոր մաշինը լավ չլա գործենց, իմ ախպոր էլի մինա ասալա պենրա լապ հետը մաշինան տո կարտոշկա պերնի։ Կարտոշկա ալեր, ծեթը, մս։ Իմ ախպոր կնեգներ միշտ յուրան բենա գազի փուչի գար զապասավ։ Ասա պեր դայլ գցի մեջը, ասա ճանապարհին կարող ալի, չէ մինը սուղուցանապեն։ Հիմա ճանապարհին մինչև Հակարի կամուրջը դե 3 սուտկա մինակ ճանապարհ կյալ է։ Ընդ հացալա շինել է, էս կողքե քան ժողովուրդ, ընդ խոցը հետի, մեծամասնությունը խոցը հետի պիժինենց են, կարտոշկա պեստի ճանապարհին տարեցա։ 3 կուճուր մաշինա 24 հոգի տուսիկ։ Մզեր մին ծանոթ արալ այդ как раз այդ ճանապարհին իրան լավ իրան կնայած ձեզ միշկը քյոնաշենը։ Քյոնաշենին զանգատուալ ասում ա խոխեք այդ ճանապարհին իրան փեչկ ջրլական։ Այնա պենին իրան պասիկան է, չտեվ ինքը ճանջիր ապահում, ասում ա ցած կամ ճանջի մղրը պեներեք, համ էլ այդ եշիկնին պերիկ իրեցիկ վերլագոնեն յոլաքինակ։ Այդ ձև էլ ոնց է ճանապարհին յոլայք կացան է մինչև դուսուկ եկան։ Մունք ասալանք քինամանք օրիշ քաղաք ճանապարհորդությանը քինամ, շեղալանք ուրանց վեր սիրուն տեսադաշտերա։ Այդ վախտը ամենածանր գրուզը իրան անգազլան։ Խոցը են քրփց պատկերացրեք, որ սաղ ճանապարհը այդ 3 սուտկա կյալը յուրան գյուրգյումը նստած, մինչև Հակարի կամուրջը հսնելը, պենա, ճանապարհին վնդերը փռնվալա։ Խոխայալի, դե սաղ օրը նստած։ Իննը խոխան կնգաննը հետ, կուճուր մաշինում։ Վեր Հակարի կամուրջը հոզանք հասկենանք, թաղված թորքո եկալա, մղակը պեցրականում չի հմբարի քանինն է։ Հա, 10 հետի հաշի վրա, կերց հաշի։ Բարեկամությունից հվակվալում Մեր կուճուր խնամիսել Բայց անա, քերին ասալա վերջել է 9 խոխա են, պե։ Նոյցան ա համբարում։ 6 հոգի մեր մաշինում ունելա, 6 հոգի մի մաշինում, 9 հոգի մի մաշինում։ Տես քանի հոգի ինք մի մաշինով դուրս եկա։ Նենց հատարալ Շուշանելը ծնված չլել, վեր եկալանք Ղարաբաղ, Ղարաբաղում ինքը ուրան հողումը ծնվալա, նորից նենց հատարալ վերմուկելի դուրս ենք եկալ, արդեն եկալ Երևան, Հրազդան ենք եկալ, уже ստեղ հիմնականում ստեղ ենք մնամ։ Առաջ օրինակ ընդունել իշ չմլալ, կնանոցը մաշին քշիլը, բայց պարզում ա որ իրականում պետք ա եկալ։ Իրոք որ պետք ա եկալ, տղամարդիկ պոստերում, կնանեքը զառուլում, խոցը տուսունանում։ Այդ իրավիճակը ինձ ստիպալ ա արդեն խոցը սվրցնեմ ամեն ինչ։ Վերջ տքեցամ դպրոց, դժվար առաջի մոմենտները, բայց դե հետո սվեր ալում, շկոլն էլ են ունիմ ընկերներ։ Ինի մատիս ենք իմ քեֆ ենք անում, պեն ենք անում։ Ես հələ որոշ աչում ինչ պիտի տերնամ, բայց դե նախնական ոնց է պապա սվարշիկա, այնպես էլ փայտամշակման պենալի, ոնց է մեբելշիկալի։ Ես համեն եմ կարամ, համել են լի, ոնց է պապան վեր մետաղամշակում ա, համ բալգարկա, սվարշնի ապարատ ա, պեն ա, խաթումը ինյում ա կռև ենք անում։ Օրինակ, եթե պեն անում համ ես եմ ուզում, համ խոխորց համ ինն ա ուզում, ոչ մի նստում չի, կռեմ ենք անում մի պենի հետ էտի։ Գիշերվա կես, երևի 23 անց քանի, դիշը եկալ դուշը, պրոստը մտքեր ա գլխավս անցկացավ, պրոստը զա մտքում ա ինչ-որ մի պեն ամ նշալ։ Դրանպես կուճի ուղտանցա խասյաթ հայալալ ինձ ինչ-որ մին հետ խոսելուց խրբեզոր եմ մի թղթի մեջ կամ, չգիտեմ, ինչ-որ մի պեն գրի առնեմ։ Ուտի ծնվալ ա տասկա դուշի ստեղծագործությունս։ Ու դա իմ ամենաառաջին ձեռքբերումս ա ելել, դիժե ժամանակները մի պատար հեշտ վերապրելի հետի։ Тоска души. Там родину покидая, сказала одну вещь. Если суждено, то вернусь. Если нет, прощай, детство. А суждено было и прийти, и уйти, в слезах, и скучать, вспоминать, разбивая себя на куски. Кровавые слезы. Это случается только тогда, когда ты уверена в душе, что больше не придешь, больше не увидишь этот мир, свой мирок, и больше не будешь ребенком. Ստեղ գալուց հետո իմ մեջ իսկ ուճի խոխան շատ-շատ ա փոխվել ու շատ ա ռեսկի մտածալ։ Ավելի շատ ուզում ժամանակը ապրիմ դի հունց վեր կա, նենց ան իմ ժամանակի մեջ ավելի շատ գործունեություն ծավալիմ ու ավելի շատ պինի զբաղվիմ, քան լհենի ժամանակ ծախսիմ որևէ առօրյա պիների իրա վերը վեր ինձ հետագայում պլյուս քինեն չի։ Ամենալավ ապագան ենք կնի, որ Ղարաբաղում լինենք։ Ամենալավ ապագան։ Մինակ վեր Ղարաբաղում մծանա խոխեքը, դուզ ա ստեղ էլ ա հայկական հող ա, բայց դե մինա, մինակ էդ, ես էդ եմ պատկերացնում, խոխեք հնդեղ լինին։ Դե լավը մտածես, որ լավը մտածես, որ գալուչ, փիսը մտածես, փիսն ա գալուչ։ Սաղություն են, բալե Ղարաբաղը երոնին ետքինան կնդեղ։ Պիտի լավ լինի, հույս պիտի պահենք։ Բայց էլի չպիտի մնռնի ասենք նի Ղարաբաղը, որովհետև սաղ էս նպատակը ետևն ա։ Մեր Ղարաբաղը ինչ ուզում ա լինի, էլի, սա մզետի վսկի չտրլակ, ամերնը վսկին ընդեղ ա։ Սամվել, Մհեր, Աննա, Դավիթ, Արման, Մարիա, Ռենատա, Նվեր, Շուշան, Նինել։